Քիչ առաջ ձեր անվստահությունը հայտնեցիք Փաշինյանի իշխանությանը, ինչու՞։ Իսկ ինչու վստահեմ, սկսենք սրանից։ Պատճառները բազում են, բայց հատկապես ձեզ ի՞նչն է անհանգստացնում։ Ախ, որն ասես էլ որը։ Ահավոր է և անվերջանալի։ Հիմա բանակցում են խաղաղության փաստաթղթի ստորագրման շուրջ։ Ձեր կարծիքով այդ փաստաթղթի կետերը ի վերջո կհրապարակվեն։ Կհրապարակվեն, բայց քողարկված, ոչ բուն տողատակերով, կարճ։ Բայց այդ թուղթը մեզ խաղաղություն կբերի։ Միանշանակ ոչ մի կերպ։ Չկա տես բան։ Էդի այն որ ասում է պա-կուլտուրսկի, բայց պա-գրուպի։ Ավելի քան վտանգված, ավելի քան վտանգավոր, պայթունավտանգ։ Չի կարա լինի խաղաղություն, որտեվ 18 թիվը վկա։